Գրեթե ամեն օր քեզ հարցնում են. Այդքան սովորում ես, վերջի ինչ ես դառնալու? Գործ գտար, մի գործ գտի, աշխատի։ Լավ, բա ի՞նչ անել։ Անորոշությունից քեզ անպետք է զգում։ Ինչպես է ստացվում, որ կրթություն ես ստանում, բայց հետո հասկանում, որ ուրիշ բան ես ուզում։ Իսկ դա այդքան էլ ընդունելի և ընկալելի չէ այն մարդկանց համար, ում հետ կիսում ես առօրյատ։ Հարցերիդ պատասխաններ փնտրելիս սկսում ես համեմատություններ անել։ Տեսնում ես, որ նույն անորոշությունը միայն քեզ մոտ չէ։ Որոշեցի ֆիլմ նկարել։ Ցանկանում էի հասկանալ մոտավոր նույն մեկնակետն ունեցող մարդկանց տարբերությունները։ Լուսինեն և Անին իմ դասընկերուհիներն են։ Սովորել ենք Աբովյանի 7-րդ միջնակարգ դպրոցի նույն դասարանում։ Երեքս էլ ունենք բարձրագույն կրթություն։ Սովորել եմ քաղաք Աբովյանի TV7 դպրոց կրթահամալիրում, ավարտել եմ 2007 թվականին։ Աբովյանի TV7 միջնակարգ դպրոցում եմ սովորել։ Երևանի պետական մանկավարժական համալսարանի պատմաիրավագիտության բաժինն եմ ավարտել, մասնագիտության պատմաբան մանկավարժան։ Դպրոցը ավարտելուց հետո ընդունվել եմ պետական համալսարան պատմության ֆակուլտետի մշակութաբանություն բաժինը, հետո սովորել եմ ժամանակակից արվեստի ինստիտուտում։ Սկզբնական շրջանում բացարձակ չէի ուզում պատմություն ուսումնասիրել, բայց ունեմ շատ լավ դասախոս, որը երկրորդ կուրսից սկսած ինձ տրավմադրեց և բացատրեց մասնագիտության կարևորությունը և բնականաբար արդեն սիրեցի։ Մասնագիտության ընտրությունը ինձ թվում է ոնց որ բոլորի մոտ, հատկապես Հայաստանում, չնայած չեմ կարծում մենակ Հայաստանի խնդիրն է, դպրոցում այդպես չկողմնորոշված ընդունվում են համալսարան, ու ինձ թվում է այդ տարիքը դեռ համապատասխան չի, որ վերջնական ընտրություն հնարավոր լինի անել։ Հետո այդպես այդ ընթացքում ինձ թվում է այդ սովորելու 4 տարիները կարևոր են, որ ինչ որ տարբեր մարդկանց ես ծանոթանում, ինչ որ տարբեր հետաքրքրություններ ես գտնում, ու ինձ թվում է դրանից հետո կամ այդ ընթացքում քո համար էլ ավելի հստակ է սկսում դառնալ, որ սխալ ընտրություն ես արել։ Այդպես, հետո կամ հասկանում ես, որ ընտրություն սխալ է, ինչ որ քայլեր ես անում, որ փոխես, ինչ որ բան, կամ այդպես հարմարվում ես ու շարունակում ես, կամ իսկապես հնարավոր է սիրում ես այն, ինչ որ ընտրել ես, պարզվում է ընտրությունը ճիշտ է, այդպես։ Ավարտելուց հետո 4 ամիս աշխատել եմ մասնագիտությամբ, շատ եմ սիրել, ուղղակի որպես փոխարինող է այդ պահին հանդես գալիս։ Հետագայում արդեն առաջարկ եղավ, բայց ընտրել էի արդեն բանկային համակարգը։ Հիմա իմ մոտ ինձ երբ որ հարցնում են ինչ ես անում, չգիտեմ, երկար ժամանակ ուղղակի չէի իմանում ինչ պատասխանել, որ մարդկանց չգիտեմ, ինչ որ կերպ բացատրես, թե դու ինչով ես զբաղվում։ Հետո այդպես մի դեպք եղավ, ընկերներս հետ մի անգամ տենց փաբում նստած էինք, ինչ որ մարդիկ մոտեցան, ծանոթացանք, այդպես բոլորը ներկայանում էին, հետո տղաներից մեկի ինձ հարցրեց, բայց ի՞նչ մասնագիտություն ունես, ինչով ես զբաղվում, այդպես մտածեցի ու ասեցի դերցակ եմ, այդպես, հիմա այդ ընկերները սկսեցին ծիծաղել, բայց ժպտալով է ասում, բայց տղան սկսեց հարցեր տալ, ասում է դերցակը ո՞ն է, հա, ու ի դեպ Սիրիա հայր է երիտասարդը, հարցնում է, ասում է հագուստի դիզայներ ես, ասում եմ չէ, հագուստի դիզայներ չեմ, դերցակ եմ, ասում է լավ, հագուստ ես երևի մոդելավորում, ցուցադրություններ են լինում, կամ ինչ-որ սրահ կա, կամ Գեղարվեստի ակադեմիան ես ավարտել, ասում եմ չէ, դերցակ եմ, ու հիմա ես զգում եմ ինքը չի կարողան պատկերել, ասել, ասում է լավ, գուցե բացատրես, դերցակները ինչով են զբաղվում, ասում եմ այդպես տենց փոքրիկ շենքերի առաջին հարկում հիմնականում, տենց սրահներ են լինում, եթե կարելի այդպես ասել, տենց ինչ-որ միջին տարիքի կանայք հիմնականում, այդտեղ կարու ձև են անում, մարդիկ էլ, երբ որ գնում են տարբեր տեսակի խանութներից եվրոպական ստանդարտների կամ չգիտեմ, հնարավոր նաև թուրքական շալվար են օրինակի համար առնում, պետք է անպայման տանել իրանց մոտ, տակը փոքր կարճացնեն, որ հնարավոր լինի հագնել։ Այդպես հետո ընկերներս իրական սկսեցին տարբեր տարբերակներ առաջարկել, թե իրականում ինչով եմ զբաղվում եւ այլն, իհարկե տղան չհավատաց, որովհետեւ շատ մարամասն էի բացատրել։ Այդպես հիմա նայած տրամադրության հիմնականում ասում եմ, որ դերցակ եմ, որովհետեւ չգիտեմ թե ուրիշ ինչ ասեմ, իսկ առհասարակ վերջերս ուրիշ բան եմ մտածում եմ, չգիտեմ, եթե ինչ-որ օրա լինում, օրինակ
տեքստ ես գրում, այդ օրը եթե հարց են տալիս, ասում եմ գրում եմ, կամ եթե, չգիտեմ, հիմա ինչ որ ֆիլմ ենք նկարահանում, այսօր եթե ինչ որ մեկին ձեզ հարցնի, եւ պետք է ասեմ դերասան եմ, կամ չգիտեմ, այդպես։ Աշխատանք ես պայդրությամբ ունեմ, արդեն 4 տարի աշխատում եմ բանկային համակարգում, չնայած բացարձակ առնչություն չունի մասնագիտության հետ, բայց ելնելով Հայաստանի Հանրապետության ստեղծած կարգավիճակից, երբեմն մենք աշխատում ենք ոչ մեր ընտրությամբ, այսինքն աշխատում ենք աշխատելու և որոշակի բաներ ապահովելու համար։ Սկզբնական շրջանում որպես օգնական եմ եղել, ընդհանուր բաժնի պետի օգնական էի, բնականաբար ծանոթի միջոցով, նույնիսկ այդ գործը հետագայում արդեն ինքնուրույն սովորեցի, ուսումնասիրեցի ու արդեն բարձր հիմա մենեջեր եմ և գանձապահ։ Չգիտեմ, իմ համար տենց շատ տա օրինակ բանը մասնագիտությունը։ Ես օրինակ գիտեմ, որ իմ ձեռքերն են, օրինակ, չգիտեմ, ասենք մազերս իմ մազերն են, բայց ես երբեք չեմ կարողանում հասկանալ, որ ես ինչ որ մասնագետ եմ, կամ ինչ որ մասնագիտություն իմն է, կամ ես այդ մասնագիտությանն եմ, իմ համար այդ շատ տարօրինակ է։ Ու մի անգամ հենց այս ամռանը Ամերիկայից ընկերներից մեկն էր եկել, պետք է շտապ գործով գնալ Վրաստան, ու այդպես անցակետում հերթ էր, ու ինչ որ բան պետք էր անել, որպեսզի այդ հերթը շրջանցենք, ու մոտեցանք այդ անցակետի աշխատողին, ու այդ ընկերուհիս արագ ասաց, մենք բանաստեղծուհիներ ենք, այդպես այդ աշխատողները ոգևորվեցին, ու բանաստեղծուհիներ են, այսպես, ու արագ մեր կնիքը դրեցին, մենք այդ հերթը շրջանցեցինք, անցանք, ու ինձ թվում է, օրինակ մասնագետ ները կյանքում այդ տիպի իրավիճակներում արագ լուծումներ գտնելու համար են, այսինքն չգիտեմ, ինձ թվում է շատ տենց ստատուսային կամ շատ չափազանց ինստիտուցիոնալ հարաբերությունների դեպքում են, որ մասնագիտությունը ինչ-որ բան է նշանակում, եթե չգիտեմ, ինչ-որ աշխատանքի պետք է ընդունվես, կամ համասարանում աշխատանքի, կամ ավելի շատ ինչ-որ շուկայական հարաբերությունների հետ է ինձ թվում կապված, ցանկալիա, որ մասնագիտություն ունենաս, որպեսզի մարդիկ հասկանան քո հետաքրքրությունների ոլորտը։ Խնդիրը այստեղ էնա, որ վճարովի աշխատանքի հարց կամ մասնագիտությունը երևի թե կապված է վճարովի աշխատանքի հետ։ Ու նույնքերպ ինձ թվում է, օրինակ, չգիտեմ, ենթադրենք այսօր ընկերներիցս շատերը գնալու են, օրինակ, դատի մասնակցեն, ինչ որ քաղաքացիական հարցերով կամ ինչ որ ակտիվիստական ինչ-որ ակցիա պետք է անեն Բաղրամյան փողոցում, ինձ թվում է այդ մարդիկ կոնկրետ աշխատանք են անում, չեմ ասում մասնակցություն, բայց ինչ-որ աշխատանք է տարվում, բայց այդ աշխատանքը չի ասոցացվում որպես, այսինքն ոչ թե չի ասոցացվում, չի ընկալվում որպես աշխատանք։ Եթե անկեղծ, բանկային համակարգի իմ համար աշխարհի ամենաձանձրալի աշխատանքներից մեկն է համարվել ու երբևէ չեմ ցանկացել։ Ուղղակի, այսպես ասեմ, ծանոթի միջամտությամբ և մայրիկիս խորհրդով որոշեցի գնալ այդ քայլին, մտնել այդ ոլորտ։ Երբ որ, չգիտեմ, ֆիքսեցի, որ ինչ-որ տեքստեր եմ գրում, չէի մտածում այդ մասին, չէի մտածել ինչ եմ անում, ինչ եմ զբաղում, այդ արդեն ավելի հետո սկսեցի հասկանալ, այ հիմա ինչ եմ անում, բայց ինձ թվում է, ես չգիտեմ հիմա այս պահին հստակ պատճառը, բայց ինձ թվում է ուրիշ բան անել երևի տենց չէի կարողամ կամ չգիտեի, ու տենց հետաքրքիր էր, սկսեցի տենց ինչ-որ բաներ գրել, հետո ինչ-որ բան ստացվեց, ինչ-որ բան չէ, ու միշտ չի, որ ինձ այդ հետաքրքիր է, տարվա մեջ չգիտեմ, հնարավոր է, որ մի քանի ամիս այդ ինձ շատ հետաքրքիր է, հաջորդ մի քանի ամիս լրիվ հակառակ բաները կարող է հետաքրքիր լինել, այդպես, չգիտեմ այդպես հստակ պատասխանը, բայց երևի պատահականության հետ կապ ունի։ Եթե վերցնենք այս պայդրությամբ իմ աշխատանքի համար, եթե չլինի ինքնակրթությունը և ոչ միայն այս պահի աշխատանքին ավերաբերվում, ընդհանրապես նույնիսկ մասնագիտական կրթության ժամանակ, գիտելիքի առումով շատ քիչ ինֆորմացիա ես ստանում դու, եթե դու չես գնում, ինքնուրույն չես պրպտում, չես գտնում, դու չես ստանում ոչ մի բան, չես ստանում գիտելիք, չես ստանում ինֆորմացիա, աղբյուր ոչինչ չես ունենում բացարձակապես։ Այսինքն նույնիսկ այս պայդրությամբ, երբ ես բանկային համակարգում եմ,
այդ ամենին հասել եմ ինքնուրույնաբար, այսինքն այդ գիտելիքները ձեռք եմ բերել ինքնուրույնաբար, ինքնուսուց գործունեության միջոցով։ Հայաստանում շատ հայտնի է, որ համասարանական կրթական համակարգը մեղմ ասած ողբալի վիճակում է, ու ես չեմ կարծում, որ նույնիսկ մեծ ցանկության դեպքում հնարավոր է այդ կրթությամբ ինչ որ գործունեություն ծավալել, իհարկե բացառությամբ ինչ որ ոլորտների, չնայած մյուս կողմից նաև մտածում եմ, որ հնարավոր է ավելի շատ, հա, պետք է ինքդ քո վրա աշխատես, այդ կերպ կարողանաս լրացնել ինստիտուցիոնալ բացերը, բայց չգիտեմ, ինձ մինչև այսօր ընկերությունը, որ ստացել եմ, ես կիրառում եմ, հատկապես ընկերությունը, որ ստացել եմ ժամանակակից արվեստի ինստիտուտում, կիրառում եմ, բայց դժվար է ասել, թե կոնկրետ ոլորտում, այսինքն չգիտեմ, կիրառում եմ հիմա, երբ որ ինչ-որ բան ենք անում, կիրառում ընկերներիս հետ շփվելու ժամանակ կամ տարբեր կամ առօրյայում, չգիտեմ, բայց գիտելիքը, թե ինչպես է հնարավոր, եթե կարելի այդպես ասել, շուկայում որպես մասնագիտություն օգտագործել, չեմ կարծում, որ այս պահի դրությամբ գոնե պատկերացնում եմ այդ ճանապարհները։ Երկրում ապագա չեմ տեսնում, ու գնալով այդ ավելի ախխտում, ու չնայած հայրենասիրությանը, չնայած այդ ամենին, ամեն դեպքում ինձ տեսնում եմ Հայաստանից դուրս, որտեղ այստեղ և մասնագետը, և ոչ մասնագետը դրվում են մի սանդղակի վրա, ու այստեղ ավելի շատ գործում է ոչ թե քո գիտելիքների առկայությունը, այլ քո ծանոթների, շրջապատի առկայությունը և գումարի։ Չգիտեմ, հիմա ավելի շատ աշխատում եմ, երևի կփորձեմ Հայաստանից դուրս ինչ-որտեղ կրթություն ստանալ, այդ ուղղությամբ եմ ավելի շատ մտածում, բայց ինձ ավելի շատ հետաքրքիր է որպես ճամփորդություն այդ ամեն ինչը։ Պլաններ այդպես չեմ կարող ասել, իմ մոտ շատ դժվար է ստացում ինչ-որ բան պլանավորել, ավելի շատ գիտեմ երևի թե, որ հիմա ուզում եմ ինչ-որ ժամանակով դուրս գալ կամ ճամփորդել, բայց շատ բան անորոշ է իմ համար։